Հնարավոր է հասնել գազի գնի իջեցման, օրինակ։ Նայեք, ես չեմ կարող հիմա խոստանալ, որ դա կանեմ, բայց ես կարող եմ ասել, որ այո, հնարավոր է։ Հնարավոր է բանակցել, հնարավոր է ցույց տալ, որ սա փոխշահավետ է։ Մեր, օրինակ, այդ գազի գինը էժան պահելու հիմնական մեր փաստարկները ո՞րն էին, որ դուք մեր գործընկերն եք, Հայռոսգազարտը 45, 45, 10 տոկոս էր ձևավորվել, 45-ը Հայաստանի Հանրապետությունը, 45-ը Գազպրոմն էր եւ Իտերա կազմակերպություն կար, որը 10% էր կազմում, մասնավոր ընկերություն էր ռուսական։ Եւ մենք ասում ենք, որ հակառակը, մենք պետք է էժան գազ ստանանք, որ դուք ուրիշներին ցույց տաք, որ ձեր մուտքը մեր այդ բիզնեսի մեջ որոշակի դիվիդենտներ է տալիս Հայաստանի Հանրապետությանը։ Բայց այս բանը արձանագրենք էլի, որ գազի գնի իջեցման շուրջ բանակցություններ հնարավոր է։ Այդ կարծրացած չէ, էլի իսկապես հնարավոր է հասնել։ Հնարավոր է։ Այն գները, որով մենք գնում էինք սպառազինություն Ռուսաստանում, այդպիսի գներ ոչ միտեղ չկա։ Ես չեմ կարող հիմա այդ գների մասին խոսալ, բայց այն, ինչի շուրջ մենք պայմանավորվում էինք, ասեմ, այսօրվա, ասենց հայացքով եթե նայես, կարող է ֆանտաստիկայի ժանրից լինի։ Հնարավոր է ամեն ինչի շուրջ պայմանավորվել։